Ճիշտ է ասում Լևոնը։ Ճիշտ է ասում Լևոնը։ Շնորհակալություն։ Ճիշտ է ասում Լևոնը, որ իսկապես պետք է ունենանք այնպիսի երկիր, համաձայն եմ, որ որևէ մեկը ցանկություն էլ չունենա հեռանալու, այստեղ ունենանք, կարողանանք ունենալ այն բոլոր հնարավորությունները, մենք էլ, մեր երեխաներն էլ։ Գիտես ինչն է ինձ ավելի, օրինակ, չգիտեմ, միգուցե մինչև ամուսնանալը, մինչև հատկապես երեխա ունենալը, ինչ որ տենց մտքեր երևի մարդ կարա ունենա։ Իմ մոտ օրինակ հստակ ավելի երեխա ունենալուց հետո է հստակ, որ նաև դրսում տեսնելով շատ բաներ, որ ասում ես, չէ, ես ուզում եմ երեխան այս երկրում մեծանա, ես ուզում եմ երեխան Հայաստանում մեծանա, հայ մեծանա։ Նաև շատ շատ բաներ տեսնելով բացասական դրսի հետ կապված, այսինքն նաև ունենալով ընկերներ, ովքեր ունեն երեխեք, ու իրանց մոտ ուրիշ խնդիր է։ Մենք ամեն դեպքում այդ խնդիրները չունենք այստեղ երեխաների հետ կապված, ինչը որ իրանք ունեն այնտեղ։ Դպրոցներում, դպրոցներից դուրս, դրա համար այս առումով ես իսկապես չեմ պատկերացնում դրսում ապրելը։ Պետք է գնալ, ճանապարհորդել, իհարկե նորը տեսնել։ Բայց ես լավ եմ նայում դրսում սովորելուն ու այդ փորձը Հայաստան բերելուն։ Եթե հետ կգա, կամ այդ գիտելիքները օգտագործելուն։ Ամեն դեպքում այդ գիտելիքները օգտագործելուն, ես դրան լավ եմ նայում։ Այս պահին ես դրան շատ լավ կնայի, եթե իմ երեխաներն էլ դեռ փոքր են, բնականաբար դրա մասին խոսք չկա, բայց եթե ցանկություն ունենային դրսում սովորելու, երևի կպատկերացնեի, այ եթե կարողանաք ապագայում ունենաք այնպիսի Հայաստան, որտեղ որ գիտելիքն լինի այն մակարդակի, որ կրթությունը լինի այն մակարդակի, որ ես չուզեմ, որ գնան դրսում սովորեն։ Այդ հա։